Ողջույն հեռուստադիտող բարեկամներ։ Կանանց ու երեխաներին հետաքրքրող տարաբնույթ թեմաների քննարկմամբ, ինչպես հասկացաք, եթերում հեռուստալայվիկն է։ Չզարմանաք, այսօր տաղավարում աշխատելու եմ ես մենակ, Տաթևը հարգելի պատճառներով բացակայում եմ։ Երեխաներին ու կանանց վերաբերող թեմաներն անսպառ են։ Ժամանակի հետ փոխվում են միայն մոտեցումներն այս կամ այն երևույթի հանդեպ։ Կյանքի ռիթմը փոփոխություններ է մտցնում նաև մեր ապրելակերպում։ Փոխվում է մեր հագնվելու ոճը, սնվելու տարբերակները։ Առողջ սննդակարգից ենք այսօր խոսելու։ Նորածնային շրջանից մինչև դեռահասություն։ Ինչ են այսօր ուտում մեր երեխաները, ինչ չպետք է ուտեն և որն է իրականում առողջ սնունդասվածը։ Դիտենք տեսանյութ, ապա միանանք նորից։ Մայրական կատն անփոխարինելի սնունդ է նորածնի համար։ Որքան երկար կերակրեք կրծքով, այնքան կշահի և բալիկը, և մայրիկը։ Այս կարծիքին են բոլոր մանկաբույժները։ Հանգամանքների բերումով երբեմն որոշ փոքրիկներ զրկվում են մայրական կաթից, որին փոխարինելու է գալիս արհեստական կաթ նախառնուրդը, իսկ ավելի ուշ ամբողջությամբ անցում է կատարվում հավելյալ սննդի, որն իրականում ոչ թե պետք է փոխարինի կաթին, այլև լրացնի։ Ծնված օրվանից մարդը ուտում է արհեստական կաթ, կաթ նախառնուրդ, քանի որ պատերազմի ժամանակ է ծնվել և ստրեսի պատճառով չկարողացա նրան տալ կրծքի կաթ։ Մարկը միջ այսօր ուտում է կաթ նախառնուրդ, բայց արդեն 5 ամսականից սկսել ենք հավելյալ ուտել, բանան, կաթնաշոր, այնց թեթև բաների սովորացնելը, որպեսզի միանգամից չանցնեմ հավելյալի ու երեխայի մոտ խնդիրներ առաջանա։ Մի քանի անգամ երեխան ունեցել է փորկապություն, որից հետո հասկացել եմ, որ տվել եմ սխալ հավելյալ սնունդ, դրանից հետո արդեն սկսել եմ օգտագործել հավելյալի մեջ բանջարեղեններ, ծաղկակաղան, բազուկ, դդմիկ, հետո ընթացքում մրգերը, հիմա արդեն կամաց-կամաց սովորեցնում եմ երեխային օգտվել ընտանեկան ընթրիկներից։ Մարկը հիմա 11 ամսական է, շտով մի տարեկան է, բայց արդեն կարելի ասել ամեն ինչ էլ ուտում է։ Թե ինչից սկսել հավելյալ սննդի ներմուծումը որոշում է մայրիկն ինքնուրույն։ Չնայած կան համաշխարհային առողջապահության կազմակերպության կողմից ընդունված նորմեր ու երեխայի տարիքին համապատասխան չափորոշիչներ։ Նորաթուխ մայրիկներն ամենաշատն են զգում խորհրդի և աջակցության կարիք։ Եթե ծանոթ բարեկամների կողմից դիտարկումներն անընդունելի են, ապա մասնագիտական խորհրդատվությունից հրաժարվելը մեծ սխալ կլինի։ Ծղայության ընթացքում շատ եմ ուսումնասիրել երեխայի ուտելիքները, ինչպես խնամել երեխային, հիգիենա երեխայի, և այդպես սովորել եմ ինքս, բայց կողքից ինձ նաև խորհուրդներ են տվել շատերը, սկիսուրս, մամաս ու տենց տարբեր մարդիկ։ Հիմնականում ես եմ որոշում, ինչ եմ տալիս երեխային, շատ ուտող բալիկա, ինքը ամեն ինչ ուտում է, ուտում է նաև պեչենիներ, ձողիկներ, այն ինչ իրան թույլատրվում է ուտել։ Նաև պատրաստում եմ մրգային խառը հյութեր, օրինակ բանան, խնձոր, ինքը սիրում է դա։ Սկզբից եփում էի լավ ամեն ինչ, քերում քերիչով կամ բլենդերով էի անցկացնում ու տալիս երեխային, բայց դա հիմնականում ճիշտ չի համարվում, քանի որ սովորում է երեխան բլենդերածին ու արդեն կտորներով տալիս նա կարող է խեղդվի։ Դրա համար հիմա արդեն նա ուտում է սովորական տրորած ապուրներ, 6 ատամ ունի, ծամում է, ուղղակի 1-1 դեռ նորմալ չի հասկանում, որ պինդը ուտելիքը պետք է լավ ծամի ու տենց կուլ է տալիս ու առաջանում է փորկապություն, դրա համար հիմնականում լավ տրորում են և հետո եմ տալիս երեխային։ Առաջ հեշտ էր, երբ փոքր էր, հիմա մի քիչ հաջողվարանում եմ, որովհետև չարա, չեմ հասցնում մի քիչ իր հետ հասցնել տան գործերը, բայց ընդհանուր առմամբ ուտում է, խելոքը հանգիստ քնում է, տենց շատ խնդիրներ չկա իր հետ։ Բժշկի հետ խորհրդակցվում ենք, պատվաստումներ արդեն բոլորը արել ենք, սննդի պահով չեն խորհրդակցվել դեռ բժշկի հետ, բժիշկն ասեց, եթե ալերգիկ չի երեխան, կարակ 1 սնունդը 3 օր տաք երեխային, եթե նկատում եք, որ ալերգիկ ռեակցիաներ չունի, ապա կարող եք շարունակել։
Հավելյալ սնունդն ուղղակի երեխային կշտացնելու համար չէ։ Ներմուծումը պիտի լինի գրագետ։ Երբ դեռ փոքրիկ նատամներ չունի, պետք է լավ մանրացնել սնունդը։ Ավելի մեծ տարիքում թողնել երեխան ինքնուրույն ծամի, չէ՞ որ դա ևս նրա ֆիզիկական զարգացմանն ուղղված քայլ է։ Բոլոր դեպքերում սննդի հանդեպ ուշադիր ու հետևողական լինելն անհրաժեշտություն է։ Բոլոր երեխաների համար առաջին սննդատեսակը մայրական կաթն է, որն անփոխարինելի է։ Այն ոչ միայն սնվելու ֆիզիկական պահանջը բավարարելու համար է, այլև վիտամինների անփոխարինելի անբար է։ Բայց բոլոր երեխաների մոտ էլ գալիս է մի ժամանակահատված, երբ մայրական կաթին պետք է լրացնի նաև հավելյալ սնունդը, որը չի գալիս փոխարինելու կրծքի կաթը կամ կարտնախառնուրդը։ Դրանք բնական կերակրմանն ի լրումն տրվող սննդամթերք են և հեղուկը։ Հավելյալ սննդի ներմուծման նրբությունների մասին ենք խոսելու մանկաբույժ Արթինե Հովակիմյանի հետ։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բժշկուհի, համաշխարհային առողջապահական կազմակերպությունը չափորոշիչներ ունի սահմանված, ըստ որի պետք է համապատասխան ժամանակահատվածում սկսել հավելյալ սննդի ներմուծումը։ Մի փոքր պարզաբանենք, ինչպիսին են դրանք։ Երեխայի աճի և ճիշտ զարգացման համար որոշակի տարիքում միայն կրծքի կաթը բավարար չէ երեխայի համար, այդ իսկ պատճառով ի հավելում ըն կրծքի կաթի մենք սկսում ենք հավելյալ սնուցումը, այն է, որ ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության և մանկաբույժների ամերիկյան ասոցիացիայի կողմից այդ տարիքը սահմանվում է մոտ 6 ամսականը։ Հավելասնուցման ճիշտ ներմուծման ժամանակահատվածը 6 ամսականն է։ Հենց այնպես չէ, այս 6 ամսականը ընդունվում եւ համարվում օպտիմալ ժամանակահատված։ Ինչու՞։ Նախ, այդ տարիքում վերջնականապես ձևավորվում է մարսողական համակարգը, երեխան բացի կրծքի կաթից կարող է նաև մարսել այլ սննդանյութեր, երեխան այդ տարիքում կարողանում է պահել գլուխը, կարողանում է ինքնուրույն կամ օգնությամբ նստել, երեխան հետաքրքրություն է ցուցաբերում այլ սննդամթերքի նկատմամբ, համարիկ օրինակ ուտում է, ուշադիր նայում է իր սննդին, երեխան կարողանում է ինքնուրույն իր ձեռքով սնունդը տանել դեպի բերանը, և այդ տարիքում կորում է նաև լեզվով հրելու ռեֆլեքսը, այսինքն երբ մայրիկը սնունդը տանում է դեպի երեխայի բերանը, երեխան ոչ թե դուրս է հանում, այլ կուլ է տալիս։ Կա կարևոր նախապայմաններ հավելասնդի ներմուծումը սկսելու լուց առաջ, որը պետք է հաշվի առնել։ Այո, հավելյալ սնունդը պետք է լինի ժամանակին, պետք է լինի համապատասխան և անվտանգ կերպով պատրաստված։ Ժամանակին, ինչպես նշեցի, դա մոտ 6 ամսականն էր։ Համապատասխան սկսում ենք կամ բանջարեղենային պյուրեից, կամ շիլաներից, բանջարեղենային պյուրեներից դդում, դդմիկ, ծաղկակաղամբ և այլն, իսկ շիլաներից հնդկաձավարի, բրնձի շիլա, ընդ որում, եթե երեխան ունի քաշի դեֆիցիտ, սկսում ենք շիլաներից, եթե ունի փորկապության հակում, սկսում ենք բանջարեղեններից։ Պետք է սկսել տալ օրական 1-2 գթալ, 3-ից 5 օր նույն սննդատեսակից, տալ առավոտյան, հետևել ալերգիկ և մարսողական ռեակցիաների դրսևորմանը, հավելյալ սննդին զուգահեռ պետք է սկսել տալ նաև ջուր, պետք է… 6 ամսականից սկսած կարելի է տալ ջուր։ Այո։ Եթե անկախ նրանից երեխան համատեղ կրծքի կաթ է ուտում, թե կաթնախառնուրդ։ Այո, այո, միջև 6 ամսական, եթե երեխան ուտում է կրծքի կաթ կամ նույնիսկ կաթնախառնուրդ, դա լիարժեք բավարար է եւ անհրաժեշտ չէ ջուր ներմուծել, այլ հավելյալ սննդի ներմուծմանը զուգահեռ նոր սկսում ենք տալ ջուր։ Այդ չափաբաժիններից խոսեցիք, պետք է տալ փոքր գթալներով, այլ ոչ թե առաջին անծանոթ մթերքը միանգամից մեծ չափաբաժին։ Այո, 1-2 գթալ տալիս ենք և հետևում ենք, թե կարող է դրսևորվել օրինակ ալերգիկ ռեակցիա կամ առաջանալ երեխայի մոտ փոր լուծություն կամ փորկապություն։ Դրա համար 1 սննդատեսակ ենք տալիս և հետևում ենք 3-ից 5 օր։ Խանութներում կան սննդատեսակներ կոնկրետ շիլաների տեսքով, որոնց վրա տուփերի վրա գրված է 4 ամսականից մեծ երեխաների համար։ Այո։ Եթե սահմանվում է 6 ամսականը օպտիմալ ժամանակահատված հավելյասնդի ներմուծման համար, ինչու է այս դեպքում նման արտադրանքը 4 ամսականից թույլատրվում, և արդյոք ճիշտ է հավատալ տուփի գրառմանը միայն։ Շատ կազմակերպություններ կրծքով սնուցման սկիզբը տալիս են 4-ից 6 ամսականը, բայց կոնկրետ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ասում է, որ մինչև 6 ամսականը կրծքի կաթը լիարժեք բավարար է եւ իդեալական սնունդ է համարվում կրծքի կաթի, սակայն ինչ-ինչ պատճառներից ելնելով կամ բացառություններ, երբ երեխան ունի կարիք հավելյալ սնունդում շուտ սկսելու,
Да, թույլատրվում է 4 ամսականից սկսած, եւ այդ դեպքում կարելի է 4 ամսականից եւս ներմուծել հավելյալ սնունդը։ Ուղղակի խանութի պատրաստ խանութում վաճառվող հավելյալ սնունդը շատ դեպքերում հարստացված է լինում շաքարներով, նատրիումով, աղով, հա, որը որ երեխաների համար ցանկալի չէ։ Քանի որ օրական նատրիումի պահանջը օրգանիզմում 1200 մլգ է եւ այդ պահանջը կրծքի կաթով եւ կաթախառնութով կերակրվելու դեպքում լրացվում է, այդ պատճառով ցանկալի չէ տալ աղ, ինչպես նաեւ հավերյալ աղի քանակը կարող է վնասել երեխայի երիկամները։ Շատ երեխաներ հավելյալ սննդի ներմուծման առաջին փուլում հրաժարվում են, որպես կանոն մայրիկները ստիպում են նրանց, ճիշտ է արդյոք այս մոտեցումը, պետք է ստիպել երեխային այս կամ այն սննդատեսակը փորձի։ Ճիշտ է, երեխաների համար այդ շրջանը համարվում է կոպիտ ասած սթրեսային շրջան, հա, եւ որոշ երեխաների համար նույնիսկ շաբաթներ կամ ամիսներ են պահանջում, մինչեւ արդեն լիարժեք սկսում են հավելյալ սնունդ օգտագործել։ Այո, պետք է ծնողներին խորհուրդ տանք, որ նրանք չստիպեն երեխային ստիպողաբար բերանը չմցնեն սնունդը, որովհետեւ դա կարող է թողնել հակառակ ռեակցիա։ Երեխան լացելով, նյարդայնանալով սնունդ ընդունելիս, երեխայի մոտ տհաճություն եւ զզվան կարող առաջանալ դեպի այդ սնունդը։ Փորձել մեկ անգամ տեսնել, եթե երեխան չի ուտում, փորձել մի փոքր ուշ, կամ կարող է երեխան ուզում է ինքը իր ձեռքով փորձել այդ սնունդը տանել իր բերանը։ Եվ մեկ սնունդ որ տալիս ենք, եթե երեխան հրաժարվում է, պետք չի հուսահատվել, փորձեք այդ նույն սնունդը նույնիսկ 10-12 անգամ, եւ այնուհետեւ նոր, եթե երեխան չընդունի այդ սնունդը, նոր կհասկանանք, որ երեխան չի ցանկանում կամ չի սիրում տվյալ սննդատեսակը ընդունել։ Ճիշտ է, արդյոք սնունդը լավ մանրացնել նոր տալ, եթե բալիկն ունի արդեն ատամներ։ Հավելյալ սնունդը կարող ենք սկսել եւ բլենդած, եւ տրորած, եւ գոյություն ունի նաեւ BLV մեթոդ, որն է սնունդը փոքր կտորներով առանց տրորելու կամ բլենդելու, զուտ բանջարեղեն օրինակ շոգ է խաշելով, կտրելով համապատասխան չափերի մատուցել երեխաներին։ Փոքր տարիքում կարելի է իհարկե համապատասխան ձևով ջրիկ պատրաստել սնունդը, կատնախ հավելյալ սնունդը, սակայն մեծ տարիքում արդեն սնունդը չպետք է լինի բլենդած կամ շատ մանր տրորած, քանի որ դա հետագայում իր ազդեցությունը թողնում երեխայի խոսքի վրա։ Երեխան կարողանում է դժվարությամբ խոսել, երեխան դժվարանում է հետագայում խոշոր կտորներով սնունդը կուլ տալ, ворցկալու ռեֆլեքսը ուշ է ձևավորվում։ Խոսենք նաև այն մթերքից, որոնք պետք է բացառել մինչև 1 տարեկան, այ աղ եւ շաքարավազի մասին խոսեցին։ Այո։ Շարքը փորձենք լրացնել։ Ուրեմն չի կարելի տալ մեղր, քանի որ այն պարունակում է Clostridium botulinum-ի սպորներ, որոնք առաջացնում են երեխաների մոտ բոտուլիզմ։ Չի կարելի տալ կովիկատ, որովհետեւ նրանում պարունակվող սպիտակուցը դժվարամարս է երեխայի համար մինչև 1 տարեկան, ինչպես նաև նրանում պարունակվող միկրոէլեմենտների որոշ տեսակներ եւ քանակ կարող են վնասել երեխայի երիկամները։ Չի կարելի տալ մրգահյութեր, դա շատ կարևոր է, դա վերջին տվյալներով մանկաբույժների ամերիկյան ասոցիացիայի կողմից ասում է, որ մինչև 1 տարեկանը չի կարելի տալ մրգահյութեր, 1 տարեկանից հետո էլ 1-ից մինչև 6 տարեկան օրական դոզան սահմանվում է 180 մլգ։ Շաքարի պարունակությունը այս սա պատճառը։ Այո, շաքարի պարունակությունը եւ նրանում պարունակվող չպարունակվող, օրինակ մրգահյութերը չեն պարունակում մանրաթելեր, չեն պարունակում ճարպեր, անհրաժեշտ վիտամիններ, որոնք կարևոր են երեխայի ճիշտ զարգացման համար։ Երեխայի ստամոքսը համած, այո, այո, երեխայի ստամոքսը շատ փոքր է։ Երեխան փոքր քանակի սնունդ ուտնելուց կշտանում է։ Եթե մենք երեխային տալիս ենք մրգահյութ, երեխան ուտում է եւ կշտանում է, եւ այդ տեղը լրացնում, եւ դրա պատճառով երեխան չի ընդունում ճիշտ սնունդ։ Ճաշիկներից արդեն հրաժարվում է։ Այո, այո, հատկապես այն ընտանիքներում, որտեղ ավակ սերնդի ներկայացուցիչներ կան, տատիկներ կան, նրանք միշտ պնդում են, որ մեր ժամանակ մենք տալիս ենք օրինակ թեյ ավելի վաղ տարիքում, 4-5 ամսականում, կամ այլ սննդատեսակներ։ Ինչպես կարող են ժամանակակից մայրիկները այս երևույթին վերջ տանել։ Երևի բացատրելով, գրականությունը տրամադրելով, վիդեոներ տրամադրելով, բժշկությունը օր-օրի ժամ առ ժամ փոխվում է, եւ այժմ ապացուցված է, որ
բազմաթիվ սննդատեսակներ եւ կովիկատ, օրինակ նախկինում շատ են, չէ՞, կովիկատ տվել եւ իմ փորձից ելնելով, օրինակ շատ տատիկներ ասում են, բա որ ես իմ բալիկին կովիկատով եմ մեծացրել, ոնց է եղել, բայց իրանք չեմ հասկանում հետևանքները։ Կարող է ինչ հետևանքների կարող է հանգեցնել ոչ ժամանակին տրված հավելյալ սնունդը։ Ոչ ժամանակին եւ սխալ տրված հավելյալ սնունդը, ուրեմն մարսողական խնդիրներ, ալերգիկ խնդիրներ, տարբեր օրգանահամակարգերում խնդիրներ, ինչպես ասացի, օրինակ աղի բարձր պարունակությունը վնասում է երիկամները, կովիկաթում պարունակող որոշ միկրոէլեմենտներ նույնպես վնասում են երիկամները, մարսողական համակարգում ներծծման խանգարումներ կարող են առաջացնել, որը միգուցե տվյալ ժամանակահատվածում չեն դրսևորվում, բայց դրսևորվում են տարիներ հետո։ Շնորհակալություն բժշկուհի հրավերն ընդունելու և իմ հարցերին պատասխանելու համար։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Մարդու գոյատևման կարևոր պայմաններից մեկը սնունդն է։ Առողջ ու բալանսավորված սննդակարգը մարդու աճի և զարգացման, հիվանդությունների կանխարգելման և առողջության պահպանման գրավականն է։ Որքան կարևոր է մանկահասակ երեխաների սննդակարգը, նույնքան պատասխանատու է դեռահասության շրջանը։ Դեռահասների համար ուտելը պետք է լինի առողջ, անհրաժեշտ ծննդանյութեր և էներգիա ապահովելու համար։ Թեմայի շուրջ կխոսենք գաստրոէնտերոլոգ Անուշ Արուստամյանի հետ, ում հետ օնլայն կապ ենք հաստատել։ Բարև ձեզ, Անուշ։ Բարև ձեզ։ Բժշկուհի, դեռահասության շրջանը պատասխանատու է, ինչպես նշեցի իմ խոսքում, կարծում եմ դուք էլ կփաստեք, որ այն պետք է լինի սննդի տեսանկյունից հագեցած և բալանսավորված։ Արդյոք գործնականում այդպիսին է։ Դեռահասության շրջանը դա մանկության ավարտն է և անցումը դեպի ավելի հասուն շրջան։ Այս շրջանը, այո, շատ կարևոր է այն տեսակետից, որ տեղի ունենում բազմաթիվ բիոլոգիական, ֆիզիոլոգիական փոփոխություններ մարդու օրգանիզմում, և շատ կարևոր է այս շրջանում, որ երեխային թողնես ինքնուրույնություն ձևավորի և ոչ թե ընկճես կամ ավելի նրան դարձնես ագրեսիվ։ Իսկ սննդատեսակների հանդեպ նրա սերը շատ կարևոր է, որ ձևավորված լինի արդեն մանկուց։ Եվ նա արդեն պատրաստ լինի ու տարբերակի այն սննդատեսակը, որը նրան անհրաժեշտ է, որը նրան օգտակար է և որը նրա առողջությունը կվնասի։ Հենց մանկուց պետք է բոլորին սովորեցնել, որ չկա մի հարեցնող, չկա գիրացնող, լավ ու վատ սնունդ, կա որակյալ և անվորակ։ Եթե երեխային մենք դա փոքրուց նստացնենք նրա մոտ, արդեն դեռահասության շրջանում նա ավելի սիրով համտեսի բոլոր ճաշատեսակները և նա ավելի տարբերակի, որն է նրան անհրաժեշտ և որը ոչ։ Հենց կարևոր է առողջ ափսեի բացատրությունը տալ մանկուց, որ սննդատեսակները պետք է բաժանենք երեք մասի՝ ածխաջրային, ճարպային և սպիտակուցային։ Հենց մեր ափսեի մեծ մասը, այսինքն կեսից ավելին, 50%-ը պետք է կազմեն սպիտակուցային սննդատեսակները, իսկ մյուս կեսը՝ մի մասը ածխաջրային, մյուս մասը ճարպային։ Եթե երեխայի մոտ դա արդեն նստված է, թե դրսում, թե տանը, նա մեխանիկորեն նման կերպ կսկսի սնվել։ Եվ դեռահասության շրջանում արդեն ծնողներին լրացուցիչ անգամ խառնվել, թե դրսում նա ինչ կերավ, ինչպես կսնվի նրա բացակայության դեպքում, ավելի վստահ կլինի ծնողը, որ երեխան արդեն գիտի այդ ամենը։ Բժշկուհի, կան սովորություններ և լավ և վատ, որոնք պահպանելով սննդակարգի ընդունումը ճիշտ է համարվում։ Արդյոք դեռահասների դեպքում էլ սա պիտի գործի։ Նշեցի, որ մանկուց արդեն պետք է երեխայի մոտ ծերմանել այդ ամենը, ոչ թե սպասել նա հասունանա և սկսել սովորեցնել, այլ հենց մանկուց, քանի որ բոլոր փուլերում դա է կարևոր, որ տարբերակում լինի, ինչպես ծնվել ճիշտ, այսինքն նախաճաշել, ճաշել, ընտրել և յուրաքանչյուրի այդ միջանկյալ շրջաններում որոշակի սնունդի ընդունում լինի, այսինքն սնունդը պետք է լինի կոտորակային, տեսակով քիչ-քիչ հաճախակի, կարևոր չէ, թե մենք ինչ ենք ուտում, կարևորը մենք ճիշտ պորցիաներով ուտենք դա, տարբերություն չկա, դու մանուկ ես դեռահասության շրջանում ես, թե հասուն մարդ ես, պետք է սնվես այդ նույն մեխանիզմով, և հենց ծնողից է գալիս, եթե նա իր օրինակով երեխային սովորեցնի, այդպես նա ավելի հեշտ կմբռնի, քան թե մենք երեխային ասենք,
օրինակ fast food-ը վնասակար է, դու դրսում չսնվես դրանով, եւ մենք դրսում fast food օգտագործենք։ Երեխայի մոտ արդեն երբեքում կլինի, եթե դա վնասակար է, ապա ինչու է իմ ծնողը օգտագործում։ Եվ շատ կարևոր է, որ երեխային բացատրես, որ սոված չի կարելի մնալ երկարատև, քանի որ դա գբերի լրացուցիչ չափաբաժինների օգտագործմանը, որը ցանկալի չէ։ Այսքան բար բերաբաժան ու կես, երկու ժամ մեկ, եթե մենք ինչ-որ բան ընդունենք, մեր օրգանիզմը լրացուցիչ պահանջներ չի ներկայացնի եւ ավելի չափաբաժինների ընդունման կարիք էլ չենք ունենա։ Ինչ սննդամթերք է պետք հատկապես դեռահասներին, քանի որ զարգացման ամենաբուրըն շրջանում են գտնվում, ինչ պետք է շատ օգտագործեն, ինչ պետք է ինչ-որ չափով բացառեն։ Ինչպես ես սիրում եմ միշտ ասել, չկա վատ եւ լավ սնունդ։ Պետք է ամեն ինչ օգտագործենք։ Ամեն ինչից իր չափաբաժիններով։ Սպիտակուցային սնունդը մեր օրգանիզմի համար շատ կարեւոր է, այն պարտադիր պետք է ներառվի, այսինքն դա միսն է, տարբեր մցամթերքի հենց բոլոր տարատեսակները, կլինի դա տավարի փափկամիսը, խոզի միսը եւ ձկնատեսակները պարտադիր, ինչպես նաեւ ձուն, որը մեծ սպիտակուցի աղբյուր է, եւ լոբազգիները։ Շատ կարեւոր են նաեւ բանջարեղենները, որպես վիտամինների աղբյուր։ Ինչպես նաեւ պարտադիր է նաեւ ճարպերը, որպեսզի մեր օրգանիզմը ավելի ճիշտ կառուցվի ու ճիշտ աճի։ Յուրաքանչյուր տեսակ սննդի անփոխարինելի է հենց ինքն իրենով։ Պետք չէ որևէ մի տեսակ բացառել, մյուս ասել վատն է կամ լավն է։ Յուրաքանչյուրից պետք է օգտագործել ճիշտ չափաբաժիններով։ Ժամանակակից դեռահասները հակված են ճարպակալման։ Արդյոք դա պայմանավորված է ոչ ճիշտ սնվելու հետ։ Դեռահասության շրջանում բազմաթիվ օրգան համակարգերի մոտ տեղի է ունենում բիոքիմիական տարբեր ռեակցիաներ, տարբեր ֆիզիոլոգիական աճի ձևափոխման շրջան է։ Եվ ոչ միայն սխալ սննդակարգը, այլ նաև հորմոնները կարող են հենց ճարպակալման պատճառ լինել։ Պետք է անպայման բացառել օրգանական պատճառները ճարպակալման, եւ եթե արդեն այստեղ սննդակարգի շտկման է վերաբերում, եթե ծնողը ինքնուրույն չի կարողանում այդ հարցը լուծել, անպայման պետք է առանց վարանելու դիմել սննդաբանի, դիմել մանկական էնդոկրինոլոգի, որպեսզի նրանք օգնեն ծնողի երեխայի համար ճիշտ սննդակարգ ընտրել։ Այսինքն տարբեր մասնագետների խորհրդատվությունը հոգեբանական ֆակտորն է։ Տարբեր ճնշումներ կլինեն, թե ընդհակառակը երեխան փորձում է fast food-ով կամ լրացուցիչ սննդատեսակներով ինքնադրսևորվել, ինքնահաստատվել, մտածել, որ ես լավ եմ անում, որ սա օգտագործում եմ, դա է ճիշտը, քանի որ այդ շրջանին բնորոշ է, երեխան փորձում է ավելի ինքնուրույնանալ, ապա պետք չէ վարանել կամ ամաչել, հոգեբանի նույնպես պետք է դիմել։ Եվ արդեն բժիշկների օգնությամբ երեխայի համար համապատասխան ու ճիշտ սննդակարգ ընտրել, որպեսզի այդ ճարպակալման խնդրից խուսափել կամ վերացնել այն։ Շատ լավ, շնորհակալություն բժշկուհի մեր հարցերին պատասխանելու համար։ Իսկ մենք այս պահին դիտենք տեսանյութ, ապա կծանոթանանք տաղանդաշատ նոր փոքրիկների հետ։ Ողջունում ենք բոլոր երեխաներին։ Ողջունում ենք մեր բոլոր հավատալիմ հեռուստադիտողներին։ Մենք գիտենք, որ դուք շատ-շատ եք։ Գիտենք նաև, որ մեր մշտական հեռուստադիտողները ամեն ուրբաթ հետևում են մեր հաղորդումներին եւ ոչ մի հաղորդում բաց չեն թողնում։ Եվ դա մեզ ավելի է պարտավորեցնում, որ մենք լավ պատրաստենք մեր հաղորդումը։ Հասմիկ, գիտես, ես քեզ համար վարունգ եւ լոլիկ եմ բերել, իսկ ինձ համար նարինջ։ Բայց ինչու ես ինձ համար բանջարեղ եմ բերել, իսկ քեզ համար միրգ։ Ես էլ եմ միրգ ուզում։ Դե ես առանց մտածելու տվեցի քեզ։ Այնպես ստացվեց, որ բանջարեղենի բաժինը հասավ քեզ, իսկ մրգինը ինձ։ Լավ, ես էլ կարծեցի մտածված ես այդպես արել, քիչ էր մնում խռովեի։ Իսկ դու գիտես, թե ինչով են տարբերվում մրգերը բանջարեղեններից։ Այո, իհարկե գիտեմ։ Դե երեխաներ, դուք էլ ասեք։ Հնուց ի վեր մենք խնձորը, նարինջը, ծիրանը, դեղձը համարում ենք մրգեր, իսկ այ լոլիկը կամ բիբարը բանջարեղեն, բայց դրանք բոլորն էլ մրգեր են։ Հիմա բացատրենք, թե ինչու։ Միրգ է կոչվում այն մթերքը, որը ծաղկից է առաջանում եւ իր մեջ սերմ է ունենում, իսկ բանջարեղենը դա բույսի ընդհանրը մի մասն է։
Եվ ուրեմն բիբարը, լոլիկը, վարունգը եւ անգամ եգիպտացորենը դրանք բոլորը մրգեր են։ Երևի մտածում ենք այդ դեպքում ինչու ենք մենք լոլիկը, վարունգը, բիբարը բանջարեղ են կոչում, եթե նրանք նույնպես մրգեր են։ Իսկ դրա մեղավորը հասմիկ խոհարարները եւ վաճառականներն են։ Նրանք կարծում են, թե բանջարեղենը մատուցում են որպես առաջին եւ երկրորդ ուտեստներ, իսկ մրգերը որպես դեսերտ։ Մենք էլ շատ վաղուց հարմարվել ենք այդ մտքին եւ որոշ մրգերի բանջարեղեն ենք անվանում։ Ստացվում է, Աննա, որ դու ինձ համար ես միրգ բերել։ Այո, այո, եւ դու պատճառ չունես վիրավորվելու։ Լավ, արի միանանք մեր գործընկերներին, ինչքան ես տեղեկացված եմ, նրանք որոշել են գնալ ձգնորսության։ Դիտենք, ընկերներ։ Վերջ, Մարիա, ես որոշել եմ, ես կգնամ ձգնորսության։ Իսկ կոնկրետ ո՞ր կետակում պիտի ձուկ որսաս։ Ինչ կետակի մասին ես խոսում, ես օվկիանոս եմ գնալ, եւ այնտեղ եմ ձուկ որսալու։ Որոշել ես Սերոնին եւ Ծոմը պատվասկի հերոսի նման մի շատ մեծ ձուկ որսել եւ երեխաների զարմացնել։ Ես ամեն ինչ նախատեսել եմ, նավակ ունեմ, սնունդ վերցել եմ, ուրկան ունեմ։ Իր ջուր վերցել ես։ Ինչ ջուր։ Խմելու ջուր։ Ես օվկիանոս եմ գնում, այնտեղ շուրջ բոլորը ջուր է։ Այո, բայց օվկիանոսի եւ ծովի ջուրը չի կարելի խմել։ Ինչու՞։ Որովհետեւ նրանք քաղցրահամ չեն, այլ կերպ ասած աղի են։ Հետո ինչ որ աղի են, ես էլ աղի ջուր կխմեմ։ Ոչ, ոչ, աղի ջուր չի կարելի խմել։ Ախր ինչու՞ չի կարելի խմել։ Աղը մի զարմանալի հատկություն ունի, նա իր մեջ կլանում է ջուրը։ Իսկ եթե մենք խմում ենք այդ աղի ջուրը, նա հայտնվելով մեր օրգանիզմում սկսում է կլանել բաժիններում առկա ջուրը։ Մենք գիտենք, որ մարդու օրգանիզմը հիմնականում հենց աղուկից է բաղկացած, եւ ուրեմն աղը իր մեջ ներծծելով օրգանիզմի ջուրը սկսում է այն ջրազրկել, ու աստիճանաբար ջրազրկվում են մեր բոլոր օրգանները։ Հատկապես վտանգավոր է, երբ ջրազրկվում է ուղեղը։ Դա անխուսափ մահվան է բերում։ Ուրեմն, եթե մենք հայտնվել ենք օվկիանոսում կամ ծովում եւ քաղցրահամ ջուր չունենք, ոչ մի դեպքում օվկիանոսի ջուր չպիտի խմենք։ Այո, դու ճիշտ ես, Արկադի։ Սպասիր, Մարիա, իսկ կետերը, չէ՞ որ կետերը ապրում են օվկիանոսներում կամ ծովերում։ Ուրեմն նրանք խմում են, չէ՞ այդ աղի ջուրը։ Ոչ, նրանք չեն խմում այդ ջուրը։ Բա ինչպես են ապրում առանց ջուր խմելու։ Կետերը իրենց անհրաժեշտ հեղուկը ստանում են սննդից, այսինքն ձկներից։ Իսկ ձկների մարմնի մեջ հեղուկը աղի չէ, դրա համար էլ կետերը չեն ջրազրկվում։ Ամեն ինչ հասկանալի է, Մարիա։ Ուրեմն ես ինձ հետ անպայման ջուր կվերցնեմ։ Կհանդիպենք։ Մարզաշխարում հայտնի ճշմարտություն է. Որքան դժվար է հաղթանակը, այնքան մեծ է ուրախությունն ու հաղթանակի զգացումը։ Հաջողությունը պատահականություն չէ, դա քրտնաջան աշխատանքի, համառության, անընդհատ սովորելու, զոհաբերելու արդյունք է, եւ նախ եւ առաջ սերն է այն ամենի հանդեպ, ինչ անում ես կամ սովորում ես անել։ Կարծում եմ կռահեցիք, պատանի մարզիկների ենք հյուրընկալել։ Իմ հյուրերն են պատանի ծանրամարտիկներ Էլինա եւ Աշոտ Նազարյանները։ Բարև ձեզ, երեխաներ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Սեղանին դրված ձեր մրցանակներից հասկանալի է, որ բավականին հաղթանակներ եք ունեցել։ Ծանրամարտ, ինչու ծանրամարտ։ Մենք փոքր ժամանակվանից միշտ էլ հետևել ենք ծանրամարտի բոլոր մրցումներին, քանի որ մեր հայրը ինքը ծանրամարտիկ էր։ Եվ մենք միշտ նայում ենք բոլոր առաջնությունները ծանրամարտի վերաբերյալ։ Սկզբում իմ եղբայրը արտահայտ է այդ ցանկություն զբաղվել ծանրամարտով, հետո նաև ես, եւ այդպես գնաց մեր ծանրամարտի կարիերան։ Ահա, Աշոտ, դու ինչ կասես, ինչու ծանրամարտ։ Առաջինը դու շարունակեցիր հայրիկի գործը։ Հայրիկը չկարողացավ հասնել իր հաջողություններից, եւ ես ուզում եմ ցանկացա շարունակել նրա գործը։ Ցանկացա շարունակել իր գործը։ Ահա, շատ լավ գաղափար է շարունակել հայրիկի գործը։ Քանի տարի է, որ արդեն զբաղվում եք ծանրամարտով։ Արդեն 2 տարի է, որ զբաղվում եմ ծանրամարտով։ Չնայած այս քիչ ժամանակվան, որ զբաղվում եմ այդ սպորտով, հասել եմ բազմաթիվ արդյունքներ, ես ինձանից չէի սպասում, ճիշտն ասած։ Ինչու՞։ Որովհետև ես զբաղվում եմ նաև շախմատով, ինչպես գիտեք, շախմատում ես զբաղվել եմ 7 տարի եւ 2 տարվա ընթացքում ես շախմատում նույն հաջողությունը չեմ կարողացել հասնել։ Ահա։
Դրա համար ես մտածում եմ, որ ավելի երկար պիտի պարապեմ, սակայն մարզիչիս ուղղորդությամբ ես կարողացա 2 տարվա ընթացքում հասնել բազմաթիվ հաջողությունների։ Ահա, դու Աշոտ, ավելի վաղ ես սկսել։ Ես արդեն 3 տարի է պարապում եմ եւ հասա մեծ հաջողությունների։ Դե ես չեմ կարող գնալ Հայաստան, բայց Ստեփանակերտի առաջնությունները արդեն մասնակցում եմ։ Ահա, այսինքն Արցախում կազմակերպող բոլոր առաջնություններին մասնակցում ես։ Ահա, ինչ են տալիս ձեզ այդ հաղթանակները, այ անզեն աչքով էլ տեսանելի է, որ բավականին հաղթանակներ ունեք, մեդալներ ունեք, տարբեր մրցանակային տեղեր, ինչ եք զգում այդ պահին, ինչ է ձեզ տալիս այդ մրցումները? Ավելի շատ ուրախանում ենք իհարկե, որովհետև մեր քրտնաջան պարապմունքները տալիս են իրենց արդյունքները, նոր հույսեր են տալիս առաջիկա մրցումների համար, եւ իհարկե այդ մրցումներում հաղթելով մենք պահում ենք մեր ծնողների եւ բոլոր մարզիկների պատիվը։ Եվ մոտենում ես Սանհոզեին առաջերտին, ուր ես գնում, որ պիտի մոտիկանաս այդ քաշը բարձրացնես, պետք է բոլորին կրես այդ ինչ որ բանի մասին կոնկրետ մտածում ես, թե պետք է մտքերդ ամբողջությամբ հանել գլխից եւ մտածեմ մենակ ծանրամարտի մասին։ Քո մոդել է նույն կացողությունները։ Այո, իհարկե ծանրաձողը բարձրացնելիս սկզբում գնում են եւ կանգնում են հենց ծանրաձողի առջև, որոշ ծանրամարտիկներ աչքերը փակում եւ մտածում են այն մասին, թե ոնց պետք է ձողը հայտնվի գլխավերևում։ Եվ դա շատ մեծ ուժ է, որպեսզի ճիշտ կատարեն ծանրաձողի բարձրացումը։ Ամենամեծ քաշը, որ բարձրացրել եք, 80 կիլոգրամ հրում վարժությունում եւ 60 կիլոգրամ պոկում վարժությունում։ Դա շատ է համարվում։ Դա տարիքին քաշի համապատասխան եւ քաշի համապատասխան այդքան էլ չէ, բայց նայած իմ 2 տարվա արդյունքներին շատ լավ է։ Ահա, քո արդյունքներն ինչպեսին են արդեն։ Իմ հրումի արդյունքներն է, 48 կիլոգրամ հրում եւ բոկումը 40 կիլոգրամ բոկում։ Ինձ համար դա նորմալ քաշ է։ Ահա, երբ պետք է գնաք ինչ-որ մրցումների կամ առհասարակ պարապմունքների, քննարկումներ հաճախ եք անում հայրիկի հետ։ Այո, իմ հայրիկը հիմա մարզիչ է Ասկերանի շրջանում, եւ ավելի շատ մենք խոսում ենք արդեն պարապմունքից հետո, խոսում ենք պարապմունքի արդյունքների մասին, ինքը ինչպես է երեխաների հետ պարապել, մենք ինչպես ենք մեր պարապմունքը անցկացրել, նայում ես ինչ որ ուղումներ կատարում մեր պարապմունքների վերաբերյալ, մենք ենք նրան ասում, թե ինչպես պետք է պարապել երեխաների հետ, որպեսզի երեխան ավելի հասկանա իր մարզիչներ եք տալիս հայրիկին։ Այո, այսինքն պարապմունքից հետո կատարում ենք sense կարելի ասել մի փոքրիկ ժողով։ Ծանրամարտում տղաներին տեսնելը սովորական է բոլորի համար։ Երբ աղջիկներն են զբաղում ծանրամարտով, ինձ հետաքրքրում է նախ Աշոտը դեմ էր, թե կողմ էր, որ դու զբաղվես։ Սկզբում դեմ էր։ Ահա։ Քանի որ մի տան մեջ 3 սպորտսմեն, 3-ն զբաղվում են ծանրամարտով, ուզում էր յուրահատուկ լինել, սակայն ժամանակի ընթացքում սկսեց ավելի շատ ուրախանալ իմ հաղթանակների համար, այսինքն ուրախանում էր իրոք, որ գնացել եմ Հայաստան գրել։ Այսինքն հիմա մեր հարաբերությունները շատ լավ են այդ առումով։ Հիմա շատ հանգիստ վերաբերում եմ, որ դու զբաղվում ես ծանրամարտով։ Աշոտ, ինչու է իր դեմ, հիմա քեզանից լսենք այդ պատճառը։ Չգիտեի, պրոստ ուզում էի մենակ գնալ եւ լավ հաջողությունների հասնեի, լավ հաջողությունների հասնել եւ ինքը շարունակել իր շախմատի կարիերան։ Ահա, չէի մտածում, որ կարողա ինչ կասեն ընկերները, ասենք քույրիկը ծանրամարտով է զբաղվում, նման մտքեր չի եղել։ Չէ, այդպես մտքը չի։ Իսկ հիմա ինչպես են վերաբերում այ հասակակիցները, համադասարանցիները։ Ոչինչ ոչ չի փոխվել։ Քո դեպքում երևի զարմացողներ դեռ կգտնեն։ Հա, կան, եղել են իմ կարծիքով ու կլինեն։ Քանի որ աղջիկա համար հենց Ստեփանակերտում կամ ընդհանրապես Արցախում սպորտը դա մի ուրիշ աշխարհ է, որին ավելի շատ բացական են վերաբերվում մեր մոտ, բայց ժամանակի ընթացքում հարմարվում են այդ մտքի հետ եւ ավելի շատ սկսում են օգնել, ինչ որ արդեն
հույս են տալիս, որ կարող ես գնալ Եվրոպա, այլ մասնակցել, աշխարհել, մասնակցել, այսինքն սկզբում է այդ բացասական վերաբերմունքը լինում, հետո արդեն նորմալանում ես, հա։ Ես գիտեմ, որ մայրիկն էլ էր դեմ սկզբնական շրջանում, որ դու զբաղվես ծանրամարտով։ Ինչու՞։ Որովհետև տանը նրանք որոշ կարծրատիպեր ունեին հենց ծանրամարտի վերաբերյալ, ասում են, որ ծանրամարտով զբաղվողները կարող են հասակը ավելի փոքր մնալ, սակայն դա ճիշտ չէ, ճիշտ պնդում չէ, նաև տրավմաներ են լինում մարզների ընթացքում։ Հայրիկիս նայելով ասում էր, որ դա աղջիկա համար լավ սպորտ չէ, սակայն իմ հայրիկս ինձ ավելի շատ կողմ էր այդ որոշման, իմ այդ որոշմանը շատ խոսակցություններից հետո որոշեցինք, որ հաղթեց հայրիկը եւ դու։ Այո։ Ծանրամարտ, հենց բառն ասում է ծանր մարտ։ Արդյոք մարտ է ձողի հետ կատարվում այդ ամբողջ պրոցեսում։ Այո, ծանրամարտը հենց անհատական սպորտաձև է, որտեղ մենք գրվում ենք հենց ձողի հետ, որպեսզի նա հայտնվի մեր գլխավերևում։ Ում հետ է հեշտ։ Ձողի հետ կռիվը, թե մարտը։ Ձողի հետ ավելի ինք արդիքով ուրիշ կերպես վերաբերվում ձողին, քան մարդուն, մարդը տեսնում ես իրան, շարժվում է, շնչում է, խոսում է, բայց ձողը այդպես չէ, ձողին ավելի ուրիշ ձև ես վերաբերվում։ Ձողը համ մուրբ, թե հակառակ։ Համ ընկերդ է, համ էլ մրցակիցդ։ Հետաքրքիր դիտարկում է, Աշոտ, ու ինչ կասես, ձողի հետ է հեշտ մրցել, թե մարդու։ Մարդու հետ ավելի հեշտ կնի, որովհետև երբ ձողից վախենում ես, երբ առաջ ես գնում էի ծանրամարտ, ես վախենում էի մեր ձողից, չէի կարող բարձրացնել, բայց հիմա երբ այս վախը չկա, ես կարողանում եմ բարձրացնել այդ քաշը։ Այսինքն վախը հաղթահարելով հաղթանակների եք հասնում։ Հա։ Եկեք խոսենք նաև մրցումներից դեր։ Գիտեմ, որ վերջերս էլի հաջողություններ եք ունեցել, մրցումների եք մասնակցել, մի փոքր պատմեք նաև այդ մասին։ Մասնակցենք, ես ինքս մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության առաջնությունների, ինչպես նաև Արցախի Հանրապետության տարբեր առաջնությունների, զբաղեցրել եմ մրցանակային տեղեր, Հայաստանում 3 անգամ, 2 անգամ դարձել եմ փող չեմպիոն, 1 անգամ էլ ուղակի մրցանակային տեղ եմ գրավել։ Արցախում բազմակի անգամ դարձել եմ Արցախի չեմպիոն, հոկտեմբերի 10-ին տեղ ունեցել Արցախի բաց առաջնությունը ծանրամարտի, որտեղ ևս գրավել եմ առաջին տեղը։ Ահա։ Աշոտը արդեն զրույցի սկզբում նշեց, որ սահմանափակվել է դեռ Արցախում կազմակերպվող մրցաշարերում։ Ձգտումներ ունես, կա ցանկություն դուրս գնալու եւ այնտեղ մրցելու։ Այո, շատ։ Բայց իմ տարիքը դեռ փոքր է այդ Հայաստան մասնակցելու համար։ Բայց չես սուսահատվում, չէ՞։ Չէ։ Կարևոր է դա է։ Ինչ կասեք, ձեր կյանքն ինչպիսին է ծանրամարտից դուրս։ Ծանրամարտից դուրս սովորական կարծիքով բոլորի համար մենք ունենք որոշ զբաղմունքներ, զբաղվում ենք կրթությամբ։ Ծանրամարտից դուրս իմ կարծիքով նաև ես ինքս զբաղվում եմ առողջ ապրելակերպով։ Այսինքն առավոտները վազելը, իրիկունները, ինչ որ վարժություններ անները քննելուց առաջ։ Սա պարտադիր է ծանրամարտում առաջ գնալու համար, թե ուղղակի նախասիրություն է, հետաքրքրություն։ Ոչ, նախասիրություն է, բայց նաև օգուտ է տալիս իմ սպորտաձևի։ Ահա։ Դու, Աշոտ, ի՞նչ հետաքրքրություն ունես, ինչով ես զբաղվում, օրինակ ֆուտբոլ, ինչպես բոլոր երեխաներն են սիրում։ Ես զբաղվում եմ համակարգչային խաղերով, ընկերներիս հետ միասին։ Ազատ ժամանակը տրամադրում ես դրան։ Դա։ Երեխաներ, հիշում եք առաջին ձեր մուտքը ծանրամարտի դահլիճ։ Առաջին անգամ ես նաև փոշմանեցի, որ որոշել եմ, որովհետև շատ մեծ է դահլիճը, այսինքն վաղ մտավ սիրտը, սակայն առաջին անգամ մարզիչիս հետ խոսելուց հետո, որ ասաց, որ այստեղ ձողերի հետ կռիվ է, մարդկանց հետ չէ, բացատրեց այս ծանրամարտի իմաստը, ավելի ուրիշ ձև սկսեցի վերաբերվել այդ մարզաձևին, եւ ինչու ոչ, նաեւ հայրիկս մեծ ներդրում ունեցավ այդ վաղ հաղթահարելու համար։ Երբ ես առաջ անգամ գնացի ծանրամարտ, ես ինձ պատկերացնում եմ, ես
Մրցում եմ Հայաստանում, գիտեմ ուրիշ երկրներում, և ես ասեցի, ես պիտի գնամ այդ սպորտաձևը և մեծ հաջողություն էի հասնում։ Չեք մտածել այլ մարզաձևի մասին այս տարիների ընթացքում։ Այլ մարզաձևի մասին մտածել եմ միջև ծանրամարտ հաճախել ես, այսինքն ես միշտ ցանկացել եմ սպորտով զբաղվել, բայց քանի որ տանը դեմ էին, այդ հնարավորությունը ինձ չունեի, սակայն հարիկիս օգնությամբ զբաղվեցի հենց ծանրամարտով։ Ինչն է կարևոր, ինչ հատկանիշ պետք է ունենալ մեր ներսում, որպեսզի կարողանանք հասնել նրան, ինչին ուզում ենք, հատկապես սպորտում։ Նպատակասլություն, ամենակարևոր հատկանիշը բոլոր սպորտմենների համար և հավատը Աստծո նկատմամբ։ Իմ կարծիքով այդ երկու ամենակարևոր նշաններն են, որը պետք է ունենա սպորտմենը իր մեջ։ Համաձայն եմ Էլինայի հետ, բայց այդ սպորտը գնալ չպիտի վախենաս, պետք է ուժ լինի քեզ։ Մենք է չպիտի թողես ծանրամարտը, եթե գնում ես, պիտի շարունակես գնալը, պիտի չնեղանաս, երբ ձողը գցում ես, պիտի չնեղանաս, երբ մի բան սխալ ես անում, քեզ վրա ջղայնանում են, պիտի շարունակես գնալ։ Երեխաներ, շատ տեղերում եք մասնակցել մրցումների, Արցախից, Արցախում և Արցախից դուրս, հատկապես դու Էլինա, որ տարբեր մրցաշարերի ես մասնակցել, ինչ կա Արցախում, որ այլ երկրներում չես տեսել, ինչ ունի Արցախը։ Համախմբվածությունը, դա իմ համար շատ մեծ արժեք է։ Ես Արցախցին եմ, որ բոլոր ընկերներս ում հետ ծանոթացել եմ, բոլորը Արցախում ծնվել եմ, մեծացել, սա իմ հողս է։ Ինչ երազանքներ ունեք։ Ես երազանք ունեմ դառնալ աշխարհի չեմպիոն։ Աշխարհի չեմպիոնը իհարկե բոլորի երազանքն է, բայց աշխարհի չեմպիոնից ավելի վեր կա օլիմպիական խաղեր, որը ավելի մեծ դեր ունի հայրենիքի համար, ինձ համար կարևորը դառնալ օլիմպիական չեմպիոն, այսինքն դա իմ երազանքներից մեկն է։ Իսկ ինչ երազանք ունեք սպորտից դուրս։ Սպորտից դուրս ես հիմա սովորում եմ բժշկական քոլեջում և երազանքներից մեկը հենց դառնալ բժիշկ։ Շատ լավ է, հուսանք ապագայում կունենանք բժիշկ, ծանրամարտիկ, ով ոչ միայն կհաղթի ծանրամարտում, այլ կօգնի նրանց, ովքեր ինչ-որ տրավմաներ են ստանում։ Ձեզ հաջողություններ եմ մաղթում շատ-շատ, հուսամ ամեն անգամ երբ հանդիպենք, անընդհատ խոսենք ձեր հաղթանակներից։ Այսպիսինն է մեր Արցախի ապագա սերունդը։ Դժվար թե գտնվի մեկը, ով երբեք երաժշտության ներքո շարժվելու ցանկություն չի ունեցել։ Շատ մարդիկ չեն կարողանում պատկերացնել իրենց կյանքն առանց պարի։ Պարելը մեր հոգու խորքային պահանջներից և կյանքի շարժիչ ուժերից մեկն է։ Դժվար ասել, թե մարդիկ երբ են սկսել պարել, բայց որ մեր նախնիները պարում են, դա անվիճելի փաստ է։ Շարժվելու ցանկությունը մարդուն տրված է բնությունից։ Պարը հոգեթերապևտիկ նշանակություն ունի, ինչպես այսօր, այնպես էլ հնագույն ժամանակներում։ Մեր նախնիների համար պարը աստվածների հետ հաղորդակցվելու միջոց էր։ Մարդիկ պարի միջոցով անձրև էին կանչում, հաջող որ սաղերսում։ Այդպես նրանք իջեցնում էին տագնապայնության ու վախը մակարդակը որսից առաջ, կամ էլ արտահայտում էին իրենց տպավորությունները որսից հետո։ Հին Հունաստանում պարը համարվում էր որպես բուժող միջոց, որը կարգավորում էր հույզերը, հանում էր սթրեսը, լավացնում էր մարսողական պրոցեսը, դրական էր ազդում ախորժակի սրտանոթային համակարգի վրա։ Պարը եղել է մարդկության զարգացման յուրաքանչյուր էտապի անբաժան ուղեկիցը։ Պարելու ցանկությունն ու դրա հանդեպ հետաքրքրությունը երբեք չի նվազել, պարզապես փոխվել է դրա արտահայտման ձևերը։ Մարդիկ սկսել են հետաքրքրել ոչ միայն իրենց ազգային պարերով։ Բացատրությունը հետևյալն է։ Քիչ շարժվելը սթրեսը բացասաբար են ազդում օրգանիզմի վրա, իսկ պարի միջոցով մարդը ոչ միայն ստեղծագործում է, այլև ազատվում բացասական հույզերից, արտահայտում իր զբկացմունքները, վատ տրամադրությունից։ Պարը ինքնաարտահայտման միջոց է։ Այսպիսով պարը դրական հույզեր է հաղորդում, բարձրացնում է տրամադրությունը, բարձրացնում ինքնագնահատականը, մարդը դառնում է ավելի ինքնավստահ և հավատում է իր սեփական ուժերին։ Եթե դուք ունեք վատ տրամադրություն և տանջվում եք բացասական հույզերից, առանձնացեք, միացրեք ձեր սիրելի երաժշտությունը, փակեք ձեր աչքերը, փորձեք կտրվել արտաքին աշխարհի խնդիրներից ու սկսեք պարել։ Եթե ձեզ անհանգստացնում է որևէ խնդիր, կոնֆլիկտ կամ անհաջողություն, ապա այդ իրավիճակը պատկերացրեք և վերապրեք պարի միջոցով։
այսօր եկել ենք հյուր Ստեփանակերտի Գյուրջանի անվան արվեստի դպրոցի պարարվեստի բաժին։ Ողջույն երեխաներ, լավ եք։ Այո։ Օրինակ դու քանի տարի է որ հաճախում ես Փարի։ 2։ 2։ Սիրով ես հաճախում։ Այո։ Իսկ տանը պարապում ես, որպեսզի այստեղ ավելի լավ պարես։ Այո։ Ինչու ես որոշել հաճախել Փարի։ Ես սիրում եմ Փարել, նրա համար իմ ծնողները բերել են, որ ես Փարեմ։ Քանի տարի է որ հաճախում ես Փարի։ 1 ամիս։ Սիրում ես Փարը։ Այո։ Հաճիկով ես Փարում։ Այո։ Մի ամիս է որ հաճախում եք Փարի, բայց շատ հրաշալի եք Փարում։ Այո։ Երեխաներ, ո՞րն է ձեր երազանքը։ Ես ուզում եմ դառնալ բժիշկ։ Ուսուցիչ։ Բժիշկ։ Հիշեք, Փարով կարելի է զբաղվել ցանկացած տարիքում, այն ոչ միայն մարմին է երիտասարդացնում, այլև հոգին։ Փարեք, Փարը լավ տրամադրության, առողջության եւ ինքնավստահության լավագույն բաղադրատոմսերից մեկն է։ Մի լավ պարելուց հետո մարդը լիցքաթափվում է, քանի որ ազատվում է կուտակված բացասական էներգիայից։ Սեփական փորձից եմ ասում։ Այսօրվա համար այսքան էինք նախատեսել։ Միացեք մեզ հաջորդ շաբաթ։ Հաջողություն։